Pas lisses. Շատ կարևոր մարդու բան չլինի։ Այո, էլի այդ եմ ասում sense դեպի։ Այս ճամփեր մի փակին, բաց, բաց ճամփեր, բաց աղբեր, թազա վթարալնելու։ Էն է գազի բալոններով։ Բենզինա չէ թողում։ Սկորը չի եկել էլ է։ Չէ, թե ջուր, լավ ջրել են։ Չէ, բայց կապ չունի, թողում աղբերը, սի վտանգավոր է, էլի։ Նայ։ Էդ ճիշտն է լցված։ Հա, լցվել է ու թափում է։ Դե դա պետք է թողեր։ Բայց դա ժամանակավոր է։ Շատ բեզի կա մեջը։ Yoda, çe? Ha.
Ախպերքի չէ զում է թաս հիվանդանոց հետ ազոտի, մենք էլ ենք այդենց որը ընգացեղ է, համի տակ ես չես զգում, չէ կապչունի, սե եղվարդի, թող, չէ միատ հետ ազոտի, մենք էլ ենք, այդենց համի տակ ես չես զգում, Հապիրոս մախտի ու։ Եղվարդի նայրի բկե է, չէ տանում։ Անենց է եք է, փոսը պաղցր է, այդ փոսը պատու ասա դարես։ Հապես փոստը նշանակություն ունի, ենքան շատ փոսեր կա։ Ես եկեք գործը դոտ կապտիք, բանալի, դրես ուրավոտ։